Ռուսաստանի հայություն։ Ես ձեզ բավականին քանակությամբ հարցեր ունեմ։ Ինչու չեք վեր կենում դուք ու գալիս ձեր հայրենիք, ձեր և գուցե ոչ բոլորիդ համար ծննդավայր։ Դե հա, ոչ բոլորիդ համար, որոշները այնտեղ են ծնվել։ Ռուսաստան։ Իսկ գուցե հայրենիքն էլ է ոչ բոլորիդ համար հայրենիք, Հայաստան։ Տեսեք, ես հասկանում եմ ձեր այդ, որ ասում եք ընտանիք, ընտանիք ունենք։ Դա արդարացում չէ։ Ընտանիքը բոլորիդ համար ավելի թանկ է։ Թե ավելի գնահատելի, թե ոչ բոլորիդ համար։ Չեմ հասկանում։ Հետո ընտանիք շատ թանկ բան է։ Հայրենիքը պակաս թանկ է ձեր համար։ Չէ, ես դա կհասկանամ, դա նորմալ բան է։ Ես ուղղակի չեմ ուզում հասկանամ, դուք ունեք նորմալ պատճառ, թե չէ։ Ես ուզում եմ հասկանամ, դուք առհասարակ ո՞րն է հենց պատճառը, որ դուք ընտանիք ունեք։ Ընտանիքներով կարա գաք էստեղ։ Ես չեմ հասկանում ընտանիք։ Ինչի՞ գնաց այնտեղ ընտանիք ստեղծել, դուք եք մեղավոր։ Սկզբան։ Ես անգամ եթե այլազգի կնոջ հետ կապ հաստատեի, այլազգի կնոջ հետ կապեր հաստատեի, ուրեմն ես իրեն կբերեի այստեղ։ Ես չէի գնա այնտեղ ապրելու ինչ-որ։ Ժամանակով, ժամանակավոր կետայի, բայց այնց ինչ բան ա, արդարացում ա։ Մենք բան ենք, ընտանիք ունենք, ընտանիք։ Հայրենիքն էլ, հայրենակիցներդ էլ են ինչ-որ իմաստով ընտանիք։ Ասեմ իմանաք։ Բայց ընտանիքը։ Պես որ դա արդարացում չէ։ Մենք ընտանիք ունենք։ Բա ոնց թողնենք գանք։ Շատ հեշտ։ Բավականին։ Եթե ոչ շատ։ Դե, որոշ դեպքերում նույնիսկ շատ։ Բավականին հեշտ։ Միայն դուք ինքներդ ձեզ, ցավում եմ, որ այսպես ստացվեց, որ սա վիդեո է մտնելու, բայց այնպես որ եթե ընդհանրապես առհասարակ այս տեսանյութը դիտող բոլոր մարդկանց ես հորդորում եմ, ոնց ասեմ, շատ ուժեղ ձևի, շատ զոր ձևի, որ երբեք չծխեն ոչ ինչ-որ էլեկտրական, ոչ սա, նույնը, ուրեմն հորդորում եմ բոլոր անչափահասներին, բոլորին։ Չեմ ասի առավել ևս, ու իրոք ոչ առավել ևս, որովհետև հավասար կարևոր է, որ բոլոր մարդիկ չփչացնեն իրենց առողջությունը, չվնասեն։ Ու որ սա չտարածվի, այլ ընդհակառակը, նույնիսկ ընդհակառակը, Մարդիկ կտրվեն սրանից։ Երբեք չմտածեք, թե ավելի քիչ վնաս է հասցնում, են հասցնում էլեկտրական սիգարետները, որովհետև նրանք, այո, գուցե ինչ-որ տեղ ավելի քիչ վնաս կամ ինչ-որ վնաս չեն հասցնում, բայց իրանք ինչ-որ ուրիշ վնաս կարան հասցնեն ու էլի վնասակար, վնասարար լինեն կամ նույնիսկ հավասար ձևի վնասարար կամ վնասակար։ Այնպես որ վնասակար ասենք։ Այնպես որ ոչ մի բան մի ծխեք, իսկ ով ծխում է, ես հորդորում եմ և ցանկանում եմ, որ դուք թողնեք ծխելը, և ես էլ եմ թողնելու անպայմանորեն։ Եթե ես ինչ-որ ժամանակով հետաձգեցի կամ ձգձգեցի, դա չի նշանակում, որ դա չի լինելու։ Հասկանում եք, ծխախոտը իմ կյանքում այնքան կա հիմա, ինչքան ստան բառը հայոց լեզվում։ Ստան բառը հայոց լեզվում չի եղել, մերոնք վերցրել են, հարմար ա եղել, վերցրել են, օգտագործել են, ու տենց մտել ա մեր լեզու, չի եղել։ Հայաստան ասել ենք հայք, Վրաստան ասել ենք վիրք, Ասորեստան ասել ենք ասորիք, Ռուսաստան ասել ենք Ռուսիա, արևմտահայերեն հայոց լեզվի բարբառում, հայոց լեզվի արևմտահայերեն տարբերակում Ռուսաստանը մինչ օրս կոչվում է Ռուսիա։ Սա ձեզ որպես օրինակներ։ Հետաքրքիր է, Մարաստանը ինչպես կլինի Մարիա։ Մարիա անուն ու Մարիա։ Հայաստան, որ մենք բանը մեր լեզվում կա, չէ՞, իա այդ վերջածանցը, վերջածանցը կարծեմ, ոչ թե վերջավորություն։ Այ վերջածանցը։ Ուրեմն Արմենիա արտասանելիս մենք, օրինակ, գոյություն ունի Արմենիա բժշկական կենտրոն։ Մենք չենք ասում Արմենիա, մենք ասում ենք Արմենիա, Արմենիա, Արմենիա։ Ժողովուրդ, իրոք, ավելի լավ ա, որ ուղղակի վերադառնաք հայրենիք։ Մանավանդ դուք չեք գտնվում մի երկրում, որը ձեզ ես ինչ օգուտ ա տալու, դուք գտնվում եք մի երկրում, որը օգուտ չի տալու ու նույնիսկ զուտ իր շահերով է հետաքրքրված, նույնիսկ թշնամացած է մեր երկրի հետ, մեր պետության, մեր պետականության, մեր ժողովրդի, մեր ազգի, մեր ամեն ինչի հետ։ Պետք չէ ասել, որ պետությունների հարաբերությունները չեն կարող լինել ընկերական։ Նրանք զուտ շահումների բախման արդյունքում, հետևանքով են ձևավորվում, ինչ որ առաջանում։ Որ Ինչու՞։ Կան ժողովուրդներ, լինում է, որ ժողովուրդները իրար եղբայր են հաշվում։ Ու նենց է ստացվում, որ իրենց պետություններում այդ պետությունները զուտ ինչ-որ ընտրված, ոնց ասեմ, իրոք ժողովուրդն ա ղեկավարում, պարտադիր չէ, որ դա լինի հենց ժողովրդավարական երկիր։ Չի կոչվում, ֆորմալի ձևական ինքը ժողովրդավարական չի, բայց ոչ էլ ժողովրդավարություն այնտեղ, ուղղակի ժողովուրդը ինքը այնքան բան գլոբալ, այնքան ընդհանուր կամ չգիտեմ, այնքան արմատացված ա, որ բանը էդ իրա կառավարումը, որ դա նույնիսկ եթե այնտեղ ժողովրդավարություն չկա, ինքը միևնույն ա, ինչ որ մակերեսի վրա, ինչ որ սենց գծի վրա ինքը կա։ Հասկանում եք։ Ոնց որ կան բանը, երկիր մոլորակը ունի երկիր մոլորակի մթնոլորտն ունի տարբեր շերտեր, այդ ամենավերևի շերտում կա կամ ամենաներքևի շերտում։ Ժողովրդի, հա, ժողովրդավարություն, լավ։ Շահերի բախում։ Հարաբերությունները, դե ես հասկանում եմ, որ ինքը լավ հարաբերություններ է նկատի ուներ, բայց թշնամիների, երբ որ այդ պետությունները, այդ երկրները թշնամիներ են, թշնամացած են իրար հետ, բայց միևնույնն է ունեն հարաբերություններ, ինչ-որ վատ, բացասական, այդ նեգատիվ հարաբերություններ, բա դրանք դե նրա շահերի բախում, չէ՞ որ դրանք էլ են հարաբերություններ։ Այստեղ ո՞րն է շահը, որ իրանք այդպիսի հարաբերություն են կառուցել, հարաբերություններ կա։ Հիմարություն է դա, որ շահերի բախման, զուտ ինչ-որ շահերի բախման, այդպես էլ է լինում։ Բայց դա ինչ-որ կախում չունի հենց դրա հետ, կամ հիմնականում դրա հետ։ Գոյություն ունեն արժեքներ, պետություններն, ժողովուրդները ունեն արժեքներ և իրենց հարաբերությունները, քաղաքականությունը, գործողությունները ու էլի լիքը բաներ բխում են նաև իրենց արժեքներից ու արժեհամակարգից։ Իսկ դուք ինձ ուզում եք բան անեք, ցույց տված լինեք, որ ոչ, շահ։ Շահերի բախում։ Դեք այս աշխարհում լիքը բաներ ընդունվել են հենց այն պատճառով, որ ժողովուրդներն ասել են՝ այդպես պետք է լինի կամ այդպես է։ Որ դուք ասում եք, որ դա այդպես է, դա չի դառնում այդպես։ Դուք ինքներդ եք այնպես անում, որ դա դառնա այդպես։ Այդ բոլորը կամ բավականին մաս կանգնի ու ասի, որ այդպես է, դա կարա ազդի նրա վրա, որ դառնա այդպես կամ որ ինչ-որ տեղ այդպես լինի։ Մարդիկ կսկսեն այդպես մտածել, դա կտարածվի, որ այո, շահ, շահ, շահի վրա է հիմնվում, շահից է բխում։ Մենք բոլորս գիտենք, որ գոյություն ունի, որ ասում եմ, մարդկություն, մարդկայնություն, մարդասիրություն, չէ՞, իրար օգնում ենք, ասենք, մեկը փողոցում, ասենք, ուշագնաց եղավ, մենք գնում ենք իրան, ինչ-որ փորձում ենք օգնենք, օգնում ենք, առաջին օգնություն ենք ցույց տալիս, զանգում ենք, բան, շտապ օգնություն։ Հիմա դուք կարաք ասեք, դա մարդ է, իսկ նա պետություն է, երկիր է։ Բա պետությունն ու երկիրը կամ ուղղակի պետությունը, դա ի՞նչ է։ Քարերի, ինչ-որ մահճակալների, գրքերի, պանրի, կրակայրիչի բան է, ինչ-որ երևույթ է, ինչ-որ պետություն մարդկանց բանն է, պետությունն է, մարդկանց ստեղծածն է, մարդիկն են այդ պետության մեջ։ Ոնց կարա մարդիկ լինեն մարդկային, մարդասեր, մարդավարի, չէ՞։ Բայց իրանց երկիրը, որում էլի մարդիկն են, այդպես չլինի։ Ուղղակի մարդիկ չեն, է, լիքը մարդկանց միավորումն է։ Մտածեք այդ ուղղությամբ։